Այսօր հունիսի 13-ին Կոտայքի մարզի Պրոշյան գյուղում 1980-1981 թվականների շրջանավարտները նշում էին դպրոցն ավարտելու 45-ամյակը։ Միջոցառումն առանձնահատուկ խորհուրդ ուներ, քանի որ ինչպես Օրագիտ Նյուզի հետ զրույցում նշեց Պրոշյանի Պետրոս Ղևոնդյանի անվան միջնակարգ դպրոցի հայոց լեզվի և գրականության ուսուցչուհի Մարիամ Պետրոսյանը, այդ օրը հիշատակի և խոնարհման օր էր նաև իրենց զուգահեռ դասարանում սովորած Արցախյան ազատամարտի մասնակից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի և Հայաստանի Հանրապետության մարտական ծառայություն երկրորդ աստիճանի շքանշանների ասպետ Կարոտ Մկրտչյանի համար, ով այդ օրը մղել էր իր վերջին մարտը։ Պետոն Կարոտը մնացը սովորել էր նույն դասարանում։ Իսկ մենք զուգահեռ դասարանների աշակերտներ ենք եղել, տարեկիցներ եւ այսօր մենք հավաքվել ենք հատկապես հարգելու մեր հերոսնահատակների հիշատակը եւ ցույց տալու, որ իրավունք չունենք կռանալու, նեղվելու, նսեմանալու, նվաստանալու։ Պետրոսյանի խոսքով միջոցառումը բավականին ընդգրկուն էր։ Հրավիրված էին ոչ միայն շրջանավարտները, այլ նրանց ընտանիքի անդամները, հարազատները, նախկին ուսուցիչները, որոնցից այսօր ցավոք քչերն են մնացել, ինչպես նաև 44-օրյա պատերազմում զոհված հերոսների ընտանիքների ներկայացուցիչներ։ Ուզում ենք սա լինի որոշակի ուղերձ բոլոր պրոշյանցիների համար ու նաև ողջ հայ ժողովրդի համար, որ հիշեն, մի անգամ ևս սթափ մտածեն ու հասկանան, որ այսօրվա մեր ունեցածի համար պարտական են նրանց, ովքեր իրենց կյանքը չխնայեցին և իրենց կյանքը զոհեցին, որ մենք այսօր ունենանք երկիր, պետություն, ունենանք հայրենիք և ապրենք ուժեղ երկրում։ Շրջանավարտ Վաչիկ Բաղդասարյանը խոսեց Կարոտ Մկրտչյանի և դպրոցի անվանակիր Պետրոս Ղևոնդյանի անցած ուղու և նրանց թողած ժառանգության մասին։ Սովորել եմ Կարոդենց հետ, Պետոյենց հետ, ինչ կարող եմ ասել, շատ ազգասեր, հարգանքով, միշտ իրար տեսնելուց շատ մեծ հարգանք ենք վայելել իրար նկատմամբ և շատ եմ ափսոսում, որ նման անձինք հիմա մեր կողքին չեն։ Իրանց մասին շատ մեծ հարգանքով եմ ասում, որ այդպիսի անձինք չկան։ Շատ եմ ափսոսում, ուղղակի միշտ հիշում եմ իրանց, որ մեր կողքին չեն և հայրենիքի համար իրենց կյանքը զոհաբերեցին։ Փառք իրանց։ Միջոցառման ընթացքում հուզիչ ելույթ ունեցավ նաև շրջանավարտ Քնարիկ Հակոբյանը, ով դժվարությամբ էր զսպում հույզերը, հիշելով իր սիրելի դասընկերներին։ Իրենք եռյակներ էին, ոնց որ Պետոն, Կարոտը և Հովիկը, շատ հայրենասեր տղաներ են։ Երեքը միասին որոշեցին, որ պատերազմը սկսվեց, իրենք որոշեցին, որ պետք է գնան հայրենի հողը պահպանեն։ Եվ իրենք իր պարտքը կատարեցին հայրենիքի համար, այսօր նահատակվեցին հանուն մեր հայրենիքի համար։ Ես իրենք շատ եմ կարոտում, որից եկան միայն Հովիկը։ Հիմա ներկայությամբ մեզ հետ է մասնակիցը։ Շրջանավարտ Հովհաննես Ավետիսյանը, որը մասնակցել էր Արցախի բոլոր պատերազմներին, ընդգծեց, որ չափազանց կարևոր է հիշել և արժևորել այն հերոսներին, որոնց կողքին ապրել ու որոնց ճանաչելու պատիվ են ունեցել։ Նրա խոսքով յուրաքանչյուրի պարտքն է անել ամեն հնարավորը, որպեսզի նրանց սկսած գործը կիսատ չմնա։ Ցավում եմ, իհարկե դժվար է խոսել այսօր, 45 տարի անցել է մեր դպրոց ավարտելուց, շատերը չկան, իրոք լավ չեմ զգում, որ սենց տեսնում են բոլորը կան, բացակայում են լավ ընկերներ, հարազատ, մանկուց մեծացած, առավել ևս ազգի հերոսներ, ովքեր իրենց կյանքը չխնայեցին անուն հայրենիքի, անուն Արցախի։ Ընկերների սխրագործությունների մասին խոսելիս Ավետիսյանը հիշեց նաև իր համադասարանցու հրամանատար Արցախի հերոս Պետրոս Ղևոնդյանի խոսքերը։ Գործը շարունակելու ենք, Արցախը մերն է լինելու, Պետոն լավ էր ասում էր, այդ հողը մերն է, իրենցը չի, իրենք հանգիստ չեն կարող ապրել դրա վրա։ Թուրքերը չեն կարող վայելեն մեր սուրբ հողերը, մեր Գանձասարը, մեր Դադիվանքը, մեր Ամարասը ոնց կարելի է, մեր հայոց լեզուն, որ գրում կարդում ենք, խոսում ենք,
գիտով մաշտոցը կանցասարում սովորել եւ ոնց կարելի է Ամփոփելով խոսքը Հովանես Ավետիսյանը մտահոգություն հայտնեց ազգային հերոսների կերպարների եւ նրանց կատարած սխրանքների արժեվորման նվազեցման առնչությամբ։ Նրա համոզմամբ տարիներ շարունակ տարվող քաղաքականության հետևանքով այդ արժեքները մղվել են երկրորդ պլան։ Ավետիսյանը նաեւ ընդգծեց, որ հայ հասարակության մեջ չպետք է լինի բաժանումներ, բաժանման գծեր, հատկապես արցախցիների եւ Հայաստանի մյուս բնակիչների միջեւ, քանի որ բոլոր հայերը մեկ ամբողջություն են։ Մերի Հակոբյան, Զավեն Օհանյան, Օրագիր Նյուզ։